Այսօր մեր ռադիո կանալի Ազատություն TV-ի հյուրն է Զարես Սինանյանը, Գլենդել քաղաքի քաղաքապետը։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք մեզ հյուր։ Դուք գիտեմ, որ սրտով Երևանցի եք, նաև ձեզ այս ամենը ձեզ համար հայաստանցի եք։ Այս ամենը ձեզ համար շատ կարևոր է, շատ թանկ է, այդ մասին շատ եք խոսել, բայց հիմա ես ուզում եմ շատ կոնկրետ հենց այս օրերի մասին խոսել։ Ձեր կարծիքով որքան կարևոր է մեր ժողովրդի պատմության համար, ահա այս պահը եւ ձեզ համար անձամբ։ Կարծում եմ ժողովրդի համար շատ կարևոր է, ընդհանրապես հայ ժողովրդի համար, մասնավորապես Հայաստանի բնակության համար։ Իրոք եկել այդ բեկումնային պահը, երբ մեզ հնարավորություն է ընձեռնվում կարծես զրոյից նորից սկսելու եւ հանրապետության այսպես հասարակական իրավական հիմքերը նորից կառուցելու եւ այս անգամ ճիշտ ձեւով կառուցելու։ Պարզապես, ես պարզապես, քանի որ մեր եթերում այսպես ավելի ծավալուն հարցազրույց չենք ունեցել ձեզ հետ, ես որքան գիտեմ, այդպես է։ Խնդրում եմ ձեզ մի քիչ պատմեք, դուք Երևանում եք ծնվել, այստեղ եք, ինչպես է, ձեր ծնողներն են գնացել։ Ես ծնվել եմ Երևան, ասեմ, նախ հայրս ծնվել է Կոնստանտինոպոլիսում, Իստանբուլում, հայրենա դարձվել են 40-ական թվականներին, հայրս Երևանից է, չնայած արմատներով մշեցին։ Ես ինքս ծնվել եմ Երևանում, ապրել եմ Երևան քաղաքում մինչև 14 տարեկան, ստեղ սովետական իշխանությունների օրոք մենք հեռացել ենք Հայաստանից, այն ժամանակ սովետական սոցիալիստական Հայաստանից, 88-ից բնակվում եմ Միացյալ Նահանգներում։ Եվ այստեղ սովորել եմ անգլիական 172, այն ժամանակ ասում էին Փոսի դպրոցում, հիմա կարծեմ Մոշականի անվան դպրոցն է։ Սովորել եմ Սայատնուա երաժշտական դպրոցում, այսպես դասական սովետական միջին երևանցու կյանք եմ ունեցել, երեխայի ճամբար, պիոներական ճամբարներ եւ այլն։ Միացյալ Նահանգներում ուսումս ավարտել եմ Burbank High School-ում, հետո այցելել եմ UCLA համալսարան, այնտեղ երկու կրթություն եմ ստացել՝ քաղաքագետի եւ պատմագետի, դրանից հետո գնացել եմ իրավաբանական ասպիրանտուրա եւ աշխատել եմ որպես իրավաբան։ Ընթացքում իհարկե ներգրավել եմ համայնքային կյանքին, այսպես մեր հայկական լոբիստական կառույցներին։ Եվ ի վերջո ընտրվել եմ Գլենդել քաղաքական խորհրդի անդամ։ Հիմա ես տեսնում եմ, որ դուք միշտ որևէ քաղաքական իրադարձություն, որ լինում է, դուք անպայման գալիս եք, մասնակցում եք։ Ես հիշում եմ Էլեկտրիկ Երևանի ժամանակ էլ եք այստեղ նույնիսկ ցույցերին էիք մասնակցում։ Ինչն է ձեզ այդպես բերում այստեղ, ի վերջո Գլենդելում դուք պաշտոնյա եք նաև, այսպես ասենք, եւ մի տեսակ այդտեղ չեք տեսնում շահերի բախում, իբրև ամերիկացի պաշտոնյա, իհարկե համայնքի կողմից ընտրված ժողովրդավարական այդ սկզբունքներով դուք իրավունք ունեք ինչ որ ուզում եք անել, բայց տվյալ դեպքում դուք որևէ բան չեք տեսնում այստեղ։ Չէ, շատ ակտուալ հարց եք տալիս, իհարկե մի հարց, որի մասին ես շատ եմ մտածում։ Նախ, ուրեմն ես որպես անհատ պարզապես իմ հայրենիքին կապված եմ եւ չեմ կարող երբեւե դա ինքնինս իմ մեջ շղթել եւ ուրանալ, բայց նաեւ հիշեցնեմ, որ ես ներկայացնում եմ Գլենդելի բնակության բոլոր ընտրողներին իհարկե, բայց նաեւ մոտ 100,000 հայերի, որոնք իրենք էլ շահագրգռված են Հայաստանի ապագայով, շահագրգռված են Հայաստանում տեղի ունեցող բոլոր կարևոր իրադարձություններով, հետեւաբար իմ այս ներգրավվածությունը ինչո՞ չափով նաեւ արտահայտում է իրենց ներգրավվածությունը։ Ես այդ բախումը չեմ տեսնում այն իմաստով, որ եթե ես օրինակ լինեի, չգիտեմ, Սվազիլանդից կամ Ավստրալիայից, միգուցե մի քիչ տարօրինակ կթվար նման ներգրավվածությունը, բայց քանի որ ներկայացնում եմ նաև 100,000-ի չափ հայերի, բնական է, որ չեմ կարող անմասն մնալ այս ամենից։ Էլեկտրիկ Երևանի դեպքում ասեմ, որ դա պարզապես պատահականություն էր, ամեն ամառ ես իմ երեխաներին բերում եմ Հայաստան եւ համընկավ իմ այցելությունը։ Այս դեպքում ես բնական է, ոնց որ շատ եւ շատ միլիոնավոր հայեր հետևում էի այս Հայաստան տնեցող այս հեղափոխական գործունեությանը, եւ եթե մեր հանրապետական հայրենակիցները ամսի 1-ին պարզապես հաստատեին Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը որպես վարչապետ, ես այսօր Երևանում չէի լինի, բայց քանի որ չհաստատեցին, այսպես մի տեսակ ճնշում առաջացեցին հավելյալ եւ հնարավորություն ստեղծեցին, որոշեցի, որ գամ։ Բարսի, հիմա Գլենդելում բազմաթիվ մարդիկ դուրս են գալիս գրեթե ամեն օր ցույցերի, գնում են, ասենք, թե հյուպատոսության մոտ, այնտեղ էլ իսկապես ժողովուրդը շատ ծանր է տանում այս ամենը, մի կողմից է շատ խանդավառված է, ոգևորված է,
Հիմա փաստորեն դուք նրանց մանդատով եք այստեղ, կարելի է այսպես ասել։ Ես իրենց մանդատով եմ այստեղ, այո, չեք պատկերացնի, թե որքան քաջալերություն եմ ստանում, որ քանի մարդ է ասում, որ մեր եղբայրներին բարևի, բացատրի, որ մենք իրենց հետ ենք։ Նման խանդավառություն, նման ներգրավվածություն մեր համայնքում չի եղել և չի լինում ընդհանրապես, բացառությամբ ապրիլ 24-ի այդ ցեղասպանության ճանաչման, ոգեկոչման միջոցառումներին։ Եվ տարօրինակ չի, որովհետև այն հոգեբանական իրավիճակը, որ ստեղծվել էր Հայաստանում վերջին 5-6 տարվա ընթացքում, այսինքն բարոյալքում, հուսալքություն, ապագայի նկատմամբ հավատի կորուստ, արտահայտվել էր նաև Սփյուռքում, մարդիկ, որոնք արդեն չէին հանձնվել այսպես հայ լինելու գաղափարին, չէին հեռացել այդ գաղափարից, իրենք էլ սկսել էին կորցնել հավատը պետության, Հայաստանի Հանրապետության, Հայաստանի ապագայի նկատմամբ։ Եվ ահա տեղ ունեցավ մի հրաշքի պես մի բան, չնայած որ նորից վերլուծում ես հիմքերը խորքային, երևի հրաշք չէր, սա պետք է տեղ ունենար, ինչպես Սովետական Միության փլուզումն էր բոլորի համար անսպասելի, բայց շատ բացատրելի, շատ տրամաբանական, նույն ձևով էլ այս իշխանապահությունն է տեղ ունենում։ Եվ հիմա դուք այստեղ հիմա շատ է խոսում, այ 3 Սերժ Թանկյանն էր հարթակում Նիկոլ Փաշինյանի հետ, իսկապես ամբողջ ժողովուրդը ցնցում էր և նա էլ կիսեց այդ ուրախությունը, անձամբ տեսավ, շատ սիրված ռոք երգիչ է նա Հայաստանում, ռոք երաժիշտ, բայց այստեղ ծագում է նաև մեկ այլ հարց, որքանով են անկեղծ մեր հայաստանցիների, նրանք ովքեր ապրում են Գլենդելում և ընդհանրապես Սփյուռքում, այն հայտարարությունները, որ այս ապոխությունից հետո, եթե ամեն ինչ լավ լինի, նրանք կվերադառնան, իրատեսական, որքանով է իրատեսական, դուք տեսնում եք նման։ Ես հավատում եմ, իրոք հավատում եմ, որ շատ իրատեսական է, քանի որ այս արտագաղթի խորքային պատճառները վերջին, ամենայն դեպս վերջին 5-6 տարիների արտագաղթի պատճառները տնտեսական չէին այնքան, որքան հոգեբանական էին, իրոք այդ հարինադարձության գաղափարը շատ ռեալ է, շատ իրատեսական է, և մինչև այդ էլ նույնիսկ Սփյուռքը մի հոծ զանգված է, խոսքը գնում է առնվազն 5 միլիոն մարդու մասին, և նույնիսկ եթե այդ հոծ զանգվածի 10%-ը ուզենա հարինադարձվի Հայաստան, որը մեծ թիվ չի, մենք խոսում ենք մի հսկայական ներհոսքի մասին, այսինքն հսկայական մարդկային կադրային պոտենցիալ, որից Հայաստանը կարող է շահել, ստանալ և տնտեսական դիվիդենդներ, և այսպես մասնագիտական դիվիդենդներ, և մարդկային աշխատանքային ռեսուրսների դիվիդենդներ։ Ես իրատեսական եմ համարում, որովհետև շատ և շատ մարդիկ իրոք դեռ իրենց համարում են սկզբունքայինորեն հայ, և իրենք էլ զարմանում են, ասում են լավ, բայց ինչու պետք է հայ մարդը, ասենք, օտար երկրներում ապրի, որքան էլ որ լավը լինի այդ օտար երկիրը։ Հիմա մյուս հարցը այն ներդրումներին է վերաբերում, ասում են, որ այ հիմա կգան մեծահարուստները, ներդրումներ կանեն Հայաստանում, ես մի տեսակ այնքան չեմ հավատում, թերահավատ եմ, որտեղ ի վերջո որևէ ներդրում առաջին հերթին հետապնդում է շահույթն է, չէ՞, շարժառիթը շահույթն է, եթե շահութաբերությունը ցածր է, նրանք երբեք չեն գնա, կամ եթե շահույթը պաշտպանված չէ, շահույթի փոխադրման հնարավորությունները չկան, այդ դուք ինչ եք կարծում։ Ուրեմն երկու խնդիր կա ձեր ասացի հետ կապված, մեկը կառուցվածքային խնդիրներ են, որոնք հեշտ կարելի է լուծել, եթե ցանկությունը լինի, եթե կամքի ուժը լինի, այսինքն քաղաքական որոշումը պետք է կայացվի, մենք ստեղծում ենք ներդրումների համար գրավիչ պայմաններ, և դա մի կողմն է հարցի, մյուս կողմը ասենք վերադառնում ենք երևի Հայաստանի աշխարհագրական սահմանափակության, շուկայի սահմանափակ լինելուն, սրանք օբյեկտիվ պատճառներ են իհարկե, բայց գիտեք, եկեք սուբյեկտիվների հարցը լուծենք, եկեք սուբյեկտիվների կողմից արհեստական ստեղծված խոչընդոտները վերացնենք, դրանից հետո կանցնենք նոր օբյեկտիվ հարցերին, որովհետև մինչ այժմ դուք գիտեք, դեռ առաջին նախագահի վարչակազմի այսպես լոզունգներ դարձել, որ մենք չենք կարող զարգանալ մեր ճշվածը։ Պարոն Զինանյան, հիմա այս պահին ազգային ժողովում արդեն հետարքի իրադարձություն է տեղում, այդ ինձ ասացին, որ նույն Սերժ Թանկյանն է գնացել ազգային ժողով, թե ինչու դա հայտնի չէ, բայց հիմա տեղափոխվել։ Հիմա ես պարզապես շնորհակալություն եմ հայտնում իմ հյուրին, մեր հարգարժան Զարե Սինանյանին, որը աշխարհի երկրորդ հայկական քաղաքի քաղաքապետն է, Գլենդելի քաղաքապետը։ Շատ շնորհակալ եմ, պարոն Զինանյան, կարծում եմ էլի կհանդիպենք դեռ։ Հույսով։